Կամ ենք անեն։ Ինչ ասեմ։ Մի բան էլ իրավապաշտպանները քննադատում են ներկայումս ոստիկանական բռնությունները։ Ձեր իշխանության տարիներին էլ իրավապաշտպանները որոշ դեպքերում քննադատում են ոստիկանական բռնությունները։ Տարբերություն տեսնում եք ոստիկանության գործողությունների մեջ։ Ես տեսնում ոչ թե տարբերություն, այլ որ միտում։ Այսինքն մեր ժամանակ որոշ դեպքերում էին քննադատում, հիմա բոլոր դեպքերում են քննադատում։ Դուք հակառակը պետք է ասեք։ Ձեր գործողությունների մեջ։ Ես կտասնամ ձեր հարցին, բայց թույլ տվեք նաև ձեր հարցի մեջ պահած որոշակի ներկայացումները նաև մնացածներին ի հասու դարձնեն, էլի դրամար եմ ասում։ Այո, եղել է, բայց դուք չեք կարող մի դեր ասել, երբ որ մեր ոստիկանները կիրառել են անհամաչափ ուժ, և դրա արձագանքը չի եղել։ Չեք կարող մի դեպք ասել, մի դեպք չեք կարող ասել։ Երկու-երեք դեպք ա եղել անհամաչափ ուժի կիրառման, և այդ դեպքերը, ոնց ասեմ, ամիսներով, որոշ դեպքերում, տարիներով միշտ հնչեցրել են, և ներսից, և դրսից։ Ո՞ն նախագահ, ինչու են այսօր լռում այդ պարկող, կանգնող, նստող իրավապաշտպանները, ինչու են լռում միջազգային կառույցները, որոնք ժամանակին գերակտիվ էին, նույնիսկ դատական իստերի էին մասնակցում ԵՄ դեսպանի մակարդակով Հայաստանում։ Բայց ձեզ ասում եմ ինչու։ Ինչու։ Որովհետև անհամաչափ սատարում են հայտնում այս իշխանություններին։ Անհամաչափ, հասկանում եք։ Արդեն զեկույցներում հետո։ Մեզ էլ էին սատարում ահագին հարցերում, մեր հարաբերություններն էլ նորմալ էին, բայց հիմա անհամաչափ է այդ սատարումը, որովհետև զուտ այս խնդիրը ներքաղաքական չի, նաև գեոպոլիտիկա, այդ ամբողջը խառնվել է իրար։ Քանի որ ոստիկաններից խոսեցինք, մենք տեսանք, թե ինչպես են կուսակցություններից մեկի գրասենյակը, հա, շրջափակել ոստիկանները և պատգամավոր էին ծեցում։ Եթե ձեր ժամանակահատվածում պատգամավորը այդպես ծեցվեր, ինչ կանեին։ Անողը մենք չէինք լինի առաջի հերթին, իհարկե դրսի արձագանք կլինի, բայց բացառվում էր մեր պարագայում պատգամավորին ծեցեին և քրեական գործ չարուցվեր։ Ես չեմ ասում, որ չի եղել մեր ժամանակ դեպքեր, երբ որ ծառայողական քննություն էին անցկացվել տարբեր, այսպես ասեմ, առիթներով, և ոստիկանության ներսում այդպես կողմնապահություն չի եղել, բայց այդպիսի դեպք ու քրեական գործի չարուցում, թող մեկը ասի, ազատությունը կարող է հիշեցնել։ Հիմա ուսումնասիրում են Դե ինչ ասում, ազատության լրատվան միջոցին ասել, թող իրենց ղեկավարներին ասում, որ իրենց ճնշում են, իրենց ճնշում են, և որ է մեկը դրա վրա ուշադրություն չի դառնում։ Պարոն նախագահ, թերևս ամփոփելով նաև կոչ ուղերձ այսօր այդ երթի պայքարի մասնակիցներին ունեք, որպես նախկին իշխանության ղեկավար և այսօր էլ ընդդիմադիր մեծ կուսակցության առաջնորդ։ Գիտեք, ես էլ ինչ կոչ պտի անեմ, երբ որ ասում եմ, որ մենք սատարում ենք, դրանից ավելի մեծ կոչ չկա, ուրիշ կոչ չունեմ, ասինքն միշտ հաղթում է հոգեպես ամուրը և կամ կունեցորը, այդ կամ մի բան, եթե բոլորս կարողանանք կամ դրսևորել, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Այսինքն նյարդերի պայքարը ինչ-որ մեկը պետք է զիջումների գնա, ի վերջո։ Չեմ կարծում ստեղ նյարդերի խնդիր է, այլ պայքարողների հաստատակամությունից և նաև իհարկե քանակից է կախված, թե ինչ արդյունք ունենք։ Բայց վերջին շանսներ, որտեղ պարբերաբար ասում էր վերջին շանս ունենք, վերջին շանս… Ես այդ հարցին պատասխանել եմ, հիմա չեմ ուզում պատասխանել, եթե ես չեմ ուզում կանխատեսել, թե ինչ ալնել, ու չեմ ուզում պատասխանել, շատ-շատ շնորհակալ եմ։ Ես եմ ձեր բոլորին շնորհակալություն հայտնում։
Գոնե ես մի փոքր հոգի սփռցա։ Տեսնում, պարոն Ռամբալյան։